Հանուն Հոր և Որդվո և Հոգվին Սրբո ամեն։ Այսօր պայծառակերպության տոնն է, սիրելիներ, կամ մեր փրկիչ Հիսուս Քրիստոսի այլակերպության օրը։ Մեր Տեր Հիսուս իր աշակերտների մի օր հարցրեց. «Մարդիկ, ժողովուրդը իմ մասին ինչ են խոսում, ով եմ ես»։ Որովհետև երբ Հիսուս բուժում էր կաղերին, կույրերին, անդամալույցներին, մահացածներին հարություն էր տալիս, մարդկանց մեջ խառնաշփոթ էր, ով է Հիսուսը։ Եվ ասում է, ոմանք ասում էին, Հովանես Մկրտիչն է, ոմանք Եղիան, ոմանք Երեմյան, ոմանք էլ ասում էին մարգարեներից մեկն էր։ Եվ Հիսուս հարցնում է, «Դուք իմ մասին ինչ եք մտածում, ով եմ ես»։ Եվ Պետրոս Առաքյալը բոլորի անունից պատասխանում է ասելով, «Դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին»։ Այս հարցը բոլոր ժամանակներում արդիական է, սիրելիներ։ Թեև 2000 եւ ավել տարիներ է անցել Քրիստոսի աշխարհ գալուց, բայց այսօր էլ շատ մարդիկ կան, որ Հիսուսին վերագրում են, որ նա մարգարե է, հրաշագործ էր, սրբակենցաղ էր, բայց շատ քչերն են խոստովանում Հիսուսի Աստված լինելը։ Եվ մարդիկ էլ իր աշակերտներն անգամ, որ 3 տարի Հիսուսի հետ շրջում էին, նրանց մեջ էլ կասկածներ կա, ով է իրականում Հիսուսը։ Մարդ, որի մեջ թաքնված Աստվածն էր, և մարդացած Աստված, որ եկել էր մեր մեջ ապրելու։ Երկություն կար, և սրանից հետո է, որ Հիսուսը վերցրեց 3 աշակերտներից Պետրոսին, Հակոբոսին, Հովանեսին, բարձրացավ Թաբոր լեռը, և առաջին անգամ բացահայտեց իր Աստված լինելը։ Ասում է, այլակերպեց, նրա երեսը արևի պես լուսավոր դարձավ։ Մարկոս Աբետարանիշն ասում է, «Զգեստները այնպես սպիտակեց, որ աշխարում ոչ մի լված կանող կին չի կարող զգեստ այդքան սպիտակեցնել», և նրանից լույս էր ճառագում։ Եվ նույն պահին հայտնվեցին Մովսես Մարգարեն և Եղա Մարգարեն, և սկսեցին խոսել նրա հետ։ Եվ այս տեսնելով Պետրոս Առաքյալը շատ գեղեցիկ մի խոսք է ասում. «Տեր, ինչ լավ է, որ մենք այստեղ ենք. Ուզում ենք քո հետ երկար լինել, Մովսեսի, Եղիայի զրուցել»։ Եվ միշտ նրանք այս տեսիլքի մեջ էին, հանկարծ ամպը ծածկեց, և Աստված երևից երկրորդ անգամ ձայնեց ասելով. «Դա իմ սիրելի որդին է, ում ես հաճեցա, լսեք նրան»։ Եվ մինչ նրանք այս ձայնը լսեցին, վախեցած իրենց երեսները գետին խոնարեցին, ամեն ինչ որ վերջացավ, Հիսուս եկավ, ասաց, «Վեր կացեք», և բացեցին իրենց աչքերը, Հիսուսից բացի ոչ ոք ինչը տեսան։ Եվ Հիսուս խստիվ պատվիրեց ասելով, որ այս մասին ոչ ոքի չպատմեք, մինչև որ ես հարություն չառնեմ։ Եվ սա է պատճառը, որ մենք պայծառակերպության այս տոն, այլակերպության տոնը զատկից 7-14 շաբաթ հետո ենք նշում։ Պայծառակերպության տոր, սա մարդու հոգու տոնն է, հոգու գեղեցկության տոնն է, սիրելիներ։ Եվ շատ գեղեցիկ է Ղուկաս Ավետարանչի բնորոշումը, ասում է, որ լեռը բարձրացան, մինչ Հիսուս աղոթում էր, նրա երեսը փոխվեց։ Շատ գեղեցիկ օրինակ է մարդու համար, որպեսզի մարդը հասկանա, ինչպես պետք է ինքը փոխվի, նախ պետք է սկսի աղոթել։ Երբ որ դու աղոթես, քո դեմքը կփոխվի։ Երբ որ դու աղոթես, հոգուդ ամպը կմաքրվի։ Երբ որ դու աղոթես, քո չար մտքերը քեզանից կհեռանան։ Երբ որ դու աղոթես, կսկսես բոլորին սիրել։ Իսկ քանի դու չես աղոթում, պարզապես երբեմն շուրթերդ անվարժ շարժում ես, ոչ մի բան քո կյանքում չի փոխվելու։ Մեր շուրթերը երբեմն վարժվում են անվարժ կծկտուր խոսքեր ասելու, դա աղոթք չէ։ Աղոթքայն է, որ դու լիակատար վստահությամբ, քո սրտի ամբողջ հավատքով խոսում ես տիրոջդ, մտնում ես երկխոսության մեջ։ Եվ տեսեք, Հիսուս ասում, երբ որ աղոթում էր, դեմքը պայծառակերպեց։ Ինչու է շեշտված դեմքը, սիրելիներ։ Մեր դեմքը մեր հոգու արտահայտությունն է, մեր հոգում ինչ կա, մեր դեմքի վրա երևում է։ Տխուր ենք, մտահոգ ենք, մռայլ ենք, չարացած ենք, անհանգիստ ենք, ամբողջը մեր դեմքի վրա երևում է։ Ամեն ինչ մեր դեմքից հասկանում ես, դժգոհ ենք, արհամարհանքով ենք, մարդիկ տեսնում են,
ինչ կա քո դեմքի վրա եւ իրականում ինչ կա քո հոգու մեջ։ Այդ դեմքը պարզապես ցույց է տալիս հոգուդ ներսում կատարվող գործողությունները, թե դու ինչ հոգեվիճակի մեջ ես։ Եվ որպեսզի քո դեմքին միշտ ժպիտը լինի, դեմքդ լուսավոր լինի, մարդիկ քեզ տեսնեն ու հասկանան, որ այս մարդու մեջ Աստված է բնակվում, ինքը պետք է աղոթքի ճանապարհը անցնել։ Մայր Թերեզան ասում է, թե ոչինչ չգիտես անելու, պարզապես սկսիր աղոթել։ Մնացած իրեն իրեն կստացվի։ Միայն թե մարդը կարողանա աղոթել սովորել։ Երկրորդ ասում է, զգեստները ճերմակեցին, սպիտակ դարձան, լույսի պես լուսավոր։ Երբ որ մարդ աղոթում է, սպիտակը, գիտեք, արդարության խորհրդանիշն է։ Մարդը կարող է արդարության զգեստը հագնել իր վրա եւ սրբության ճանապարհով քայլել։ Երբ որ քո կյանքի մեջ չկա աղոթք, նշանակում է դու չունես նպատակակետ։ Երբ որ քո կյանքի մեջ չկա աղոթք, դու չգիտես այս կյանքում ուր ես ուզում գնալ եւ ինչի համար ես այն ամենը անում կամ կառուցում եւ որն է քո նպատակը այդ ամենի։ Մարդը, երբ որ ձգտում է որևէ բանի հասնում է, շատ կարճ ժամանակ հետո հոգնում է այդ ունեցածից, որովհետև այդ ամենը սահմանափակ է եւ չի գոհացնում մարդու։ Մարդու հոգին չի կարող սահմաններ ունենալ։ Մարդու հոգին անսահմանության մեջ է ձգտում ապրել։ Եվ քանի որ Աստված մեզ համար անհասանելի է, անճարելի է, մարդը միշտ ձգտում է այդ անհասանելիությանը, եւ դրա համար է որ հոգիդ երբեք չի հոգնում։ Մեր մարմինն է հոգնում, տկարանում, ցավը զգում, բայց հոգին միշտ ձգտում է անհասանելին։ Որ պահին որ դու բավարարվեցիր քո ձերկ վերվածով, որ պահին որ դու համարեցիր որ վերջ, դու հասել ես այս կետին, այլևս պետք չէ ոչինչ անել, դու միանգամից պիտի լճանաս։ Ինչպես որ ամբարված ջրի մեջ, երբ որ դու չես ավելացնում, ջուրը սկսում է նեխել, այնպես էլ մարդը այդ ինքնախաբեության։ Դա նույնն է, որ ուսանողը համարում է, որ այսքան գիրք կարդացի, այլևս գիրք պետք չունեմ կարդալու։ Վերջացավ, իր կյանքը կանգ առավ։ Երբ որ մարդը հավատում է, որ այսքան սիրեցի, սրանից ենկում պետք չի սիրել, այսքան պետք է սիրես մարդուն, կամ սահմանափակես քո սերը, սերը, գիտելիքը, Աստված ճանաչողությունը, դրանք սահմաններ չունեն։ Դու անդադար պիտի ձգտես, որովհետև Հիսուս ասում է՝ «Եղեք կատարյալ, ինչպես որ ձեր երկնավոր Հայրն է կատարյալ»։ Մենք երբեք կատարյալ չենք կարող լինել։ Մենք ձգտում ենք այդ կատարությամբ։ Ինչքան ձգտում ես, այնքան բարձրանում ես, այնքան վեր ես սլանում, եւ մի օր էլ տեսնես, որ դու սավառնում ես անսահմանության մեջ, այլևս երկրի վրա չես, թեև այս քայլում ես այս հողի վրա, բայց դու երկնքի մեջ ես ապրում, քո ոտքերը պոկված են այս երկրավոր աշխարից, եւ դու Աստուան սահմանության մեջ սավառնում ես։ Եվ այս ճանապարհով ես դու հագնում արդարության զգեստը։ Մարդը չի կարող աղոթել ու անարդար կյանքով ապրել։ Մարդը չի կարող աղոթել ու սուտ խոսել։ Մարդը չի կարող աղոթել ու խաբեությամբ ապրել, կեղծավորությամբ ապրել այս աշխարհի մեջ։ Դրա համար իմ առաջին ասածն է, մեր շուրթերը անվար շարժումներ պիտի անեն, բայց ոչ երբեք աղոթելու։ Եվ հանկարծ այդ պահին, երբ որ պայծառակերպեց Հիսուս, իր աստվածությունը բացեց, առաջին անգամ իր աշակերտները տեսան Հիսուսի աստվածությունը։ Դրա համար մեր տոնը նաև կոչվում է Վարդավար, ինչպես որ Վարդը քանի կոկոմի մեջ է, մենք նրա գեղեցկությունը, նրա հոտը չենք զգում, մինչև չբացվի։ Այնպես էլ Հիսուս Վարդօրինակով բացեց իր աստվածությունը, որպեսզի մեր ռունգերից երբեք Աստծո անուշահոտությունը չբացակայի։ Եվ տեսեք, իր հետ վերցրել էր 3 աշակերտներ։ Նախ 12-ն էին, բայց վերցրեց 3-ին՝ Պետրոսին, Հովանեսին, Հակոբոսին։ Ինչու բոլորին չվերցրեց, որովհետև Հուդան նրանց մեջ էր եւ գիտեր, որ Հուդան պիտի մատներ եւ չէր ուզում, որ Հուդան այս ամենի ականատեսը լիներ։ Բայց այս 3 աշակերտների ընտրությունն էլ շատ կարեւոր է։ Այս 3-ը խորհրդանշում են հավատքը, հույսը, սերը։ Պետրոս առաքյալը հավատքի խորհրդանիշն է, որովհետև առաքյալների մեջ առաջինն էր, որ Պետրոսը հավատաց եւ խոստովանեց ասելով՝ «Դու ես Քրիստոսը, Աստծո որդին»։ Հակոբոս առաքյալը հույսի խորհրդանիշն է, որովհետև առաքյալներից առաջինն էր, որ հարության հույսով նահատակվեց Քրիստոսի համար։ Հովանես առաքյալը սիրո խորհրդանիշն է, որ իր ամբողջ կյանքում սեր քարոզեց, սիրով ապրեց եւ սիրով էր վերադարձավ Աստծո մոտ։ Ուրեմն ի՞նչ է այս 3-ը։ Մարդը, ինչեւ հավատք, հույս, սեր չունենա,
նա երբեք իր ճաղճից չի կարող վեր բարձրանալ։ Մարդը, եթե հավատքը, հույսը, սերը կենթանի չպահի իր հոգու մեջ, ինքը չի կարող իր կյանքի ուղենիշը գտնել, թե որտեղից է եկել, ինչու է եկել եւ ուր է գնում մարդը, որն է իր նպատակը։ Եվ վերջապես, եթե այս երեքը չունենաս, նեղությունը չես կարող հաղթահարել, սուքը չես կարող մխիթարություն գտնել, վիշտը չես կարող լրացնել, հիվանդությունը չես կարող հաղթահարել եւ վերջապես կյանքի իմաստը չես գտնի այս աշխարհի մեջ։ Այն մարդիկ, որ այսօր աշխարհի մեջ տարեկան գրեթե 1 միլիոն մարդ ինքնասպան է լինում, այս երեքի բացակայությունից է, այս երեքը չունենալուց է, որ մարդը ամեն ինչ, որ կապում է այս աշխարհի մեջ, այս աշխարհով սկսում է, այս աշխարհով վերջացնում է։ Եվ վերջապես հայտնվեցին Մովսեսն ու Եղիան։ Մովսեսը եւ Եղիան մեկը օրենքներ հաստատել, օրենքների մարգարեն էր, մյուսը կենթանի հավատքի վկայությունն էր։ Մարդ, որ չմահացավ, ում հետևից Աստված հրեղեն կարգ ուղարկեց եւ նրան բարձրացեց երկինք։ Մեկը հաղթական եկեղեցու խորհրդանիշն է, մյուսը զինվորյալ եկեղեցու։ Երկուսն էլ ողջ էին։ Սա ցույց է տալիս, որ մարդը նաև մահ չունի։ Սա ապացույցն է անմահության, որ Մովսեսն ու Եղիան ողջ էին եկան եւ ինչ էին խոսում Հիսուսի հետ։ Խոսում էին գալիք օրերի մասին, թե Հիսուսին ինչ է սպասվում, ինչպես պիտի ձերբակալվի, ինչպես պիտի չարչարվի, ինչպես նույն մարդիկ, որ նրան գովերքելով ընդունել էին Երուսաղեմում, հանկարծ պիտի այս մարդուն պահանջեն խաչը բարձրացնել եւ գոտեպնդում էին։ Եվ այս նույն պահին էր, որ Պետրոսն ասաց. «Տեր, ինչ լավ է, որ մենք այստեղ ենք։ Ինչ լավ է, չէ՞, որ մենք էլ այսօր այստեղ ենք, սիրելիներ։ Քրիստոսի հետ ենք, զգում ենք նրա ներկայությունը, ճաշակում ենք նրա մարմինն ու այրունը, հաղորդության մեջ ենք մտնում։ Շատ լավ է։ Եվ տեսեք, ասում եք, ուզում ես Տեր, տաղավար, այսինքն վրան պատրաստենք, ամեն մեկի համար, որ այստեղ երկար մնանք»։ Ինչ է Պետրոս Առաքյալի խոսքը։ «Տեր, մենք պատրաստ ենք մեր հոգու աղբը հանել, քեզ համար տեղ հատկացնել, որպեսզի դու մնաս այստեղ, որովհետև քեզ հետ շատ լավ է»։ Մենք ուզում ենք քեզ հետ երկար մնալ։ Եվ այդ նույն պահին երկնքից Աստված երկրորդ անգամ ձայնեց. «Դա իմ սիրելի որդին է, լսեք նրան»։ Ցավոք սրտի, մարդիկ մինչև այսօր էլ չեն լսում։ Ինչպես մեր ժողովուրդն ասում, այստեղից մտնում է, այստեղից դուրս է գալիս։ Ինչու? Որովհետև մենք միշտ սովոր ենք շոշափելին տեսնելու, շոշափելիով ապրելու։ Այն խոսքը, որ գալիքի մասին է, մեզ համար վստահելի չէ։ Այն ինչը, որ մենք հետո 5 տարի, 10 տարի, 100 տարի հետո պիտի տեսնենք, մենք ուզում ենք այսօր տեսնել։ Եվ սրա համար մարդիկ էլ նույն րոպեին, նույնիսկ խաչի վրա, որ Հիսուս խաչված էր արդեն, իր վերջին րոպեներն էր ապրում, մարդիկ, որ բազում հրաշքներ էին տեսել, գալիս ասում են, «Եթե դու ես Աստծո որդին, այդտեղից իջիր, կհավատանք քեզ»։ Նույնիսկ այդտեղ մահվան ժամին սատանայի բերանով էին խոսում. «Իջիր, այդտեղից կհավատանք»։ Այսինքն, որ կույրը տեսավ, խուլը լսեց, մինչև այդ օրը Հիսուսի ժամանակը ոչ ոք այսպիսի բաներ չէր արել։ Մեռելներ հարություն առան, սրանք բավ համարեցին։ Ձերբակալելուց առաջ Հիսուս Ղազարոսին էր հարություն տվել, 4 օրվա ննջեցյալի, որ նույնիսկ քույրն ասում է, «Տեր, մի բացիր գերեզմանը, որովհետև արդեն 4 օրվա մեռել է, կարող է նեխահոտ գալ»։ Վստահաբար կեղծիկ չէր այդ ամենը։ Մարդիկ տեսան, բայց նորից ուզում են, որ Հիսուս խաչից իջնի, որ իրենք հավատան։ Այսօր մարդիկ ինչ են ասում? «Թող հենց հիմա հրաշք կատարվի, կհավատանք»։ Այդպիսի հավատքը վատ հավատք է, լավ հավատք չէ, որովհետև դա ռոպեական զգացմունքի վրա հիմնված հավատք է։ Հաջորդ պահին, որ հրաշք չլինի, դու նորից չես հավատալու։ Ինձ գրեթե ամեն օր մարդիկ գրում են կամ զանգում են, խոսում են, որ մենք հեռացել ենք Աստծուց, որովհետև զավակս մահացավ, ընտանիքիս մեջ խնդիրներ եղան, բաժանվեցի, նշանս հետ տվեցի, ամուսնացա, բաժանվեցի, այլևս Աստծո հետ մտերմություն չեմ ուզում ունենալ»։ Այս ամենը կապ չունի Աստծո հետ, սիրելիներ։ Սա մեր ընտրության հետևանքներն է։ Երբ որ մենք մեղքը թաքցնելով ուզում ենք գեղեցիկ երջանիկ կյանք ունենալ, մեղքը մի օր ջրերես է դուրս գալիս, քո այդ կեղծ ու շինծու երջանկությունը քանդում է։ Երբ որ դու մարդու հետ միայն գեղեցիկ արտաքինի հետ ես կյանքդ կապում, հաշվի չանում նրա բնավորության վատ գծերը, պիտի հոգնես այդ գեղեցկությունից։ Երբ որ դու մարդու հետ շահից ես ամուսնանում,
այդ հարստությունը քեզ երջանկություն չի բերելու։ Երբ որ դու մարդուն փառքի համար ես ընտրում, այդ փառքը քեզ խաղաղություն չի բերելու։ Սա է պատճառը։ Եվ մի օր երբ որ մարդիկ հավաքում են եւ գնում Աստծո մոտ բողոքի, ասելով որ Տեր, ինչու ես թույլ տալիս այս աշխարհի մեջ այսքան չարություն, ատելություն, պատերավ, դավաճանություն, մատնություն լինի, Աստված պատասխան հարցն է տալիս. Ձեզ դուր չի գալիս։ Ասում են, ոչ, դուր չի գալիս։ Եվ գիտեք ինչ է պատասխանում Աստված։ Ասում է, ուրեմն մի արեք։ Ուրեմն մի արեք, դուք եք անողը։ Ոչ ոք ձեզ չի ստիպում խաբել, ոչ ոք ձեզ չի ստիպում մարդ սպանել, գողանալ, խաբել, ընտրությունը մերն է, մենք ենք այդ ընտրության առջև։ Եվ այս պայծառակերպության տոնի մեջ, երբ Աստված ասում է լսեք Հիսուս Քրիստոսին, հենց դրա համար է, որ քոնտրության ժամին ճիշտ ընտրություն կատարես։ Հոգու գեղեցկությունը ընտրության հարց է։ Ինչ հոգի ես ունում դու ունենար։ Ցավոք մենք մարդիկս ուզում ենք գեղեցիկ մարմին ունենալ, գեղեցիկ հագուստ ունենալ, գեղեցիկ զարդեր կրել մեր վրա, բայց որ գեղեցիկ հոգի ունենանք, շատ քիչ մարդիկ են առավոտյան արթնանում ու այդ գեղեցկության համար ամեն ինչ անում։ Շատ քիչ սահմանափակ թվով մարդիկ։ Դրա համար Հիսուս ասում է, կանչվածները շատ են, բայց ընտրյալները քիչ։ Շատ-շատ են կանչվածները, բոլորը կանչված են, չկա մեկ հոգի, որին Հիսուս չսպասի, չկա մեկ հոգի, որին Հիսուս հրավեր ուղարկած չլինի, բայց այդ նամակի կարդացողը մենք ենք եւ պատասխան գրողն էլ մենք ենք, սիրելիներ։ Որ պահին, որ պատասխանեցին, գրեցին, որ պատրաստ են կգանք, Հիսուս ինք առաջինը մեր տուն կայցելի, կգա մեր հոգին կգեղեցկացնի։ Այս պատմություն, այս փոքրիկ, այս դրվագը Սուրբ գրքի մեջ, եզակի դրվագ է մարդու հոգու գեղեցկության մասին, թե մարդը ինչպիսի հոգի պիտի ունենա, որպիսի ինքն էլ այլակերպված լինի։ Այլակերպել նշանակում է քո կերպարանքը փոխել, այսինքն քո կյանքը նոր կյանքի վերածել, նոր մարդ դառնալ։ Մենք նայենք մեզ, ամեն մեկս յուրովի քննենք, մեզ տեսնենք 20 տարի առաջ, 30 տարի առաջ, 5 տարի առաջ, 1 ամիս առաջ ինչպիսին ենք եւ ինչպիսին ենք մենք այսօր։ Վստահաբար շատերս այլափոխվել ենք, շատ մտածումներ, խորհուրդներ, գործեր մեր կյանքից հանել ենք, հրաժարվել ենք, հասկացել ենք, որ այս ամենով մենք ոչինչ չենք հասնելու։ Այս ամենը մեզ մեր խաղաղ նավահանգիստ չի առաջնորդելու, բայց եթե դու ունենաս հավատքը, հույսը, սերը, հոգու գեղեցկությունը, արդարությունը, քո պայծառ դիմագիծ ունենաս այս աշխարհի մեջ, ինչքան որ ալեկոծված լինի աշխարհ, ինչքան փոթորիկները գան, մեր հավատքի նավին խփեն, մեր կյանք ուզենան խորտակել, ոչինչ չի ստացվելու, որովհետև մենք գիտենք, թե ուր ենք գնում, Փարոսը, որ Հիսուս Քրիստոսը մեզ առաջնորդում է, եւ այդ լույսից մենք չենք շեղվում, որ պահին, որ դու շեղվեցիր այդ ճանապարից, անպայման պիտի սուզվես, անպայման պիտի նավաբեկության ենթարկվես։ Եվ այդ նավաբեկությունը մեկին կարող է ոսկորները փշուր-փշուր անել, մեկի հոգին կարող է քանդել, մեկի միտք ամբողջությամբ պխտորել եւ մեկի կյանքն էլ անգույն դարձնել։ Եվ այսօր շատ են անգույն ապրող մարդիկ, որոնց կյանքի մեջ գույն չկա, որոնց հոգու մեջ երկինք չկա, որոնց հոգու մեջ հնարավոր չէ սավառնել, որոնց հոգու մեջ չես ուզում մեկ անգամ նայել այնտեղ։ Շատ են այդպիսի մարդիկ, ցավոք մեր կյանքի մեջ։ Պատճառը, որ մենք լսելով լսում ենք, բայց ոչինչ էլ չենք հասկանում։ Մեր աչքերով տեսնելով տեսնում ենք, բայց այդպես էլ չենք նկատում բուն ճանապարհը, որով պիտի գնահինք, սիրելիներ։ Եվ այս է պատճառը, որ Հիսուս բացեց իր աստվածությունը աշակերտների առջև մեզ էլ փոխանցելու։ Եթե ուզում եք ինձ տեսնել, նախ լեռը բարձրացեք, ձեր մարդկային ճղճիմությունից վեր բարձրացեք, հոգևոր լեռը բարձրացեք, այնտեղ ինձ կտեսնեք, եւ այնտեղից լուսավորված, պայծառացած կիշնենք այս աշխարհի մեջ, եւ ինչ է լինի այս աշխարհի մեջ, մենք մեր հոգու հանգստությունը երբեք չեն կորցնելու։ Անգամ մահվան ժպիտով պիտի դիմավորենք, ցավին ժպիտով ու արհամարանքով պիտի դիմավորենք, որովհետև գիտենք ինչի համար է։ Պողոս Արաքյալն ասում է, մարմնիս մեջ ցավ ունեի, որ փշի պես ծակում էր, ինձ նեղություն էր տալիս։ 3 անգամ ասում է, խնդրեցի Աստծուն, որ չեմ դիմանում այս ցավը հանի, եւ ասաց, որ դու Արաքյալ ես, արդեն բավական է։ Երբ որ մենք քրիստոնյա ենք, արդեն գիտենք ինչի համար է քրիստոնյան այս փշեր իր կյանքի մեջ տեսնում ու զգում։ Երբ որ մենք քրիստոնյա ենք իրական, ոչ թե բարերով, ոչ թե մշակույթով փողանցված, ոչ թե անցյալի փառքի վրա այսպես դոփացող մարդիկ,
այլ իրական քրիստոնյաներ, մենք գիտենք, որ մենք էլ այդ լեռը պիտի բարձրանանք, եւ մենք էլ պիտի Պետրոս Սարաքյալի պես ասենք. Տեր, ինչ լավ է, որ մենք քեզ հետ ենք, ինչ լավ է, որ դու մեր կյանքի մեջ ես, եւ մենք հավերժ քոնն ենք եւ քեզ ենք պատկանում։ Շնորհավոր բոլորիդ պայծառակերպության տոնը, սիրելիներ, ամեն մեկդ այդ շողացող դեմք ունեցիր ձեր կյանքի մեջ, մի վախեցեք ձեր հոգին լուսավոր պահել, միայն ձերը չէ այդ հոգին, հոգին Աստծուն է պատկանում, ինչ որ Աստծուն է պատկանում, ուրեմն նշանակում է բոլորին է պատկանում, ուրեմն այդ հոգին թողեք, թող ամեն մարդու լուսավորության մի փոքրիկ ճանապարհ լինի, եթե չեք կարող մեծ ջահ լինել, հայրերն ասում են, մի փոքրիկ կանթեղ եղեք այս աշխարհի մեջ խավարը ցրելու համար, այժմ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։